Դա ընդունված սովորություն է, որ նույն վերցնենք Ռուսաստանը կամ այլ երկրները, որ հենց որ երկար ժամանակ այդ երկրում ներկայացնում են, ասենք, ինչ որ բաներ, ասենք, կրոնական կամ այլ կրոնական ոլորտներում աշխատում ես, կարա լինել, ասենք, կրոնականից զատ, ասենք, հայ-ռուսական ինչ որ ընկերություն, չէ՞, նու պետական խոսքը գնում է, պետական ընկերության մասին կամ կիսապետական, վերջում այդ պետությունների ղեկավարները երկար ժամանակ այդ տարածքում աշխատողներին ոնց որ, ասենք, ինչ որ մեդալով պարգևատրում են, ցույց տալով երկու ժողովուրդների միջև հարաբերություն եւ այլն։ Սա ընդունված պրակտիկա է։ Եթե դուք խորանաք, դուք կտեսնեք, թե, ասենք, բոլոր մնացած կրոնական խմբերի ղեկավարները նույն ձևով պարգևատրվել են Ռուսաստանում։ Այնպես չի, որ, ասենք, հայ առաքելական եկեղեցին ու հայ եկեղեցու սպասավորը դրանով տարբերակվել է։